Եկել է մեր ժամանակը դիմավորելու նոր լուսաբաց, մեր անունը հաղթանակ է, հայ, հույսը պահած, հավատա ոչ մի տարում, իսկականը չի մարում։ Ձեզ հաղթանակ լինի, լավ-լավ բաներ ենք ցանկանում։ Շատ շնորհակալ ենք։ Մենք բոլոր տանիք առաջի համարին։ Շատ շնորհակալ ենք։ Մեզ Հայաստան, ել հանուն հաղթանակի, ել հանուն քո համայնքի, քո լույսին իմ լույսը տամ, հավատամ մեզ Հայաստան։ Այս հողի մեջ օրհնություն է։ Նոյեմբերի 16-ին, եթե էջմիածնեցիները, ժողովուրդը մեզ վաղարշապատցիները վստահեն, այս հանդիպումից հետո մենք արդեն հասկանում ենք, թե ինչ ոգևորությամբ, ինչ աշխատասիրությամբ պետք է աշխատենք, որ կարենանք բոլորիդ հույսերը, բոլորիդ վստահությունն արդարացնել։ Ել հանուն քո քաղաքի, յուրաքանչյուր խոսք լինի կշռադատված, լինի ծանրակշիռ և իրատեսական։ Հաղթանակի։ Աստված հաջողի, նպատակներդ կատարվի, մենք քո հետ ենք։ Տա Աստված, տա Աստված։ Մնացածը կամաց-կամաց կզբաղվենք։ Քեզ կանաչ ճանապարհ, Խաչատրյան Սևակ ջան։ Շնորհակալ եմ, Գավանդի ջան։ Մեր ժողովուրդն էլ առանց մի որևէ բանի ընդառաջա գնալու, որովհետև ում մեջ տեսնում ենք հաղթանակ, ում մեջ տեսնում ենք ծնվում են հայրենասեր, հայրենանվեր ժողովուրդ։ Հաղթանակ ձեզ և խաղաղ ապրեք։ Շատ շնորհակալություն, մենք հենց այդ գաղափարով էլ առաջնորդվում ենք։ Բարին ձեզ հետ։ Ապրեք, շնորհակալ ենք։ Ձեզ հաջողություն, հաղթանակ։ Մենք ձեր հետ ենք։ Այնպես որ չկասկածեք։ Հավատամ մեզ Հայաստան, ել հանուն հաղթանակի, ել հանուն քո համայնքի, քո լույսին իմ լույսը տամ, հավատամ մեզ Հայաստան։ Հանուն հաղթանակի։ Հանուն հաղթանակի, ապրեք, ցավն տան։ Հաղթելու ենք։ Հանուն մեր քաղաքի, հանուն մեր երեխեքի, հանուն այն գաղափարի, ինչը որ մենք դրել ենք։ Հավատամ մեզ Հայաստան։